Բարևձեզ, Արևմտյան Հայաստանի հեռուստաընկերության հերթական լուրերն են։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 8-րդ նիստը, մասնակցիր հարցման, Արցախի անունը կարելի չէ քրեականացնել, Միջին Արևելքի մեջ պատերազմը գսրի, Իրանի պատմական հուշարձաններ վնասված են օդային հարվածներեն, Իսրայելի վարչակարգը Իրանի մեջ կօգտագործե արհեստական բանականությամբ ղեկավարվող անօդաչու սարքեր, Իրանը կշարունակե նավթ մատակարարել Չինաստանին, լոբի Աբուր։ 2026 թվականի մարտ 11-ին դեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 8-րդ նիստը։ Պատգամավորները միացայն ընդունեցին օրագարկը, այնուհետև քննարկման առաջին նյութը կվերապերեր հայոց նոր դարվան ըստ բուն հայկական դոմարին, որ կնշվի մարտ 21-ին։ Քննարկման ընթացքին պատգամավորները խոսեցան հայկական ավանդական տոներուն, անոնց խորհրդին եւ արարողություններուն մասին, ընդգծելով անոնց ճանաչման եւ պահպանման կարեւորությունը։ Նիստի ընթացքին նաեւ քննարկվեցավ եւ քվեարկության դրվեցավ Արևմտյան Հայաստանի ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանման վերաբերող օրենքի նախագիծը։ Նիստի ավարտին ամփոփիչ խոսքով հանդես եկավ ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյանը։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը կնախաձեռնե պատմաքաղաքական հասարակագիտական հարցում ազգային իրավունքներու, պատմական հիշողության եւ քաղաքական ապագայի մասին։ Այս նախաձեռնությունը բարձ սովորական հարցումը չէ։ Ան կնպատակադրե հավաքել հանրության կարծիքը եւ ձևավորել հավաքական պատկերացումը մեր ազգային իրավունքներուն, պատմական հիշողության պահպանման եւ ապագայի տեսլականին մասին։ Յուրաքանչյուր մասնակիցի կարծիքը կարեւոր է, որովհետեւ ան կդառնա ընդհանուր ցայնի մեկ մասը։ Այդ ցայնը կրնա նպաստել ազգային խնդիրներու շուրջ հանրային դիրքորոշման ձևավորման եւ անոնց միջազգային ներկայացման։ Մարտ 12-ին Արցախի Հանրապետության ազգային ժողովի արդարություն խմբակցության պատգամավոր Մեդաքսե Հակոբյան հրաբարակային քրարմամբ անդրադարձավ Արցախի հարցին շուրջ ձևավորված քաղաքական եւ հասարակական իրավիճակին։ Անոր խոսքով անընդունելի է այն մոտեցումը, ըստ որուն պետք է բաճվին մարդիկ, որոնք կհիշեցնեն Արցախի մասին, գխոսին վերադարձի իրավունքին մասին կամ կբարձրացնեն պատմական ողբերգությունները։ Ան կնշե, թե որոշ շրջանակներու մեջ փորձ կկատարվի սահմանափակել Արցախի Հանրապետություն անունին օգտագործումը եւ քննադատաբար կվերապերի այն դեպքերուն, երբ պաշտոնյաներ կբաճվին Արցախի նյութը բարձրացնելու համար։ Անոր կարծիքով նման քայլերը կվկայեն ճշմարտութենեն խուսափելու մասին։ Պատգամավորը կշեշտե, որ կարելի չէ քրեականացնել Արցախի անունը կամ վերացնել արցախցիներու վերադարձի իրավունքը։ Անոր համոզմամբ անկարելի է նաև չնչել ժողովրդի պատմական հիշողությունը, քանի որ Արցախի մեջ մնացած են մարդոց տուները, եկեղեցիները եւ նախնիներու գերեզմանները։ Մեդաքսե Հակոբյան կշեշտե, որ Արցախի հարցը չի կրնար փակվել քաղաքական հայտարարություններով եւ արդար լուծում կրնա ունենալ միայն այն բարակային, երբ վերականգնվի արդարությունը եւ մարդիկ հնարավորություն ունենան վերադառնալ իրենց հայրենի տուները։ Միջին Արևելքի մեջ իրավիճակը գտրուկ կսրի։ ԱՄՆ իսրայելյան գործողություններու 14-րդ օրը Իսրայելը նոր օդային հարվածներ հասուցած է Տեհրանին, ինչի հետևանքով օդը բադած է խիտ ծուխով։ Իրանի նոր գերագույն առաջորդ Մոջթաբա Խամենեին զգուշացուցած է, որ հարվածները պիտի շարունակվին, եթե Միջին Արևելքի մեջ ամերիկյան ռազմագայանները չփակվին։ Իրանը հայտարարած է նաև Հորմուզի նեղուցի փակման մասին, ինչ որ լուրջ հարված հասուցած է համաշխարհային նավթի շուկային։ Պատերազմը տարածված է Բարսի ծոցի երկիրներուն մեջ։ Իրանը հրթիռներ եւ անօդաչու սարքեր արձակած է այն պետություններու ուղղությամբ, ուր տեղակայված են ամերիկյան ուժեր։ Բահրենը որսացած է 114 հրթիռ եւ 190 անօդաչու, Սեւդական Արաբիան խոցած է քանի անօդաչու սարքեր, իսկ հարվածներ արձանագրված են նաև Արաբական Միացյալ Էմիրություններու մեջ, ներառյալ Դուբեի օտագայանը։ Միաժամանակ քաղաքական ճնշումը գաջի ԱՄՆ-ի մեջ։ Նախագահ Դոնալդ Թրամփ նշած է, որ պատերազմը արագ կզարգանա, սակայն 250-ը ավելի գազམ་ագերբություն գոչ ուղղած է կոնգրեսին դադրեցնել պատերազմի ֆինանսավորումը, նշելով, թե առաջին 6 օրվան մեջ ծախսված է 11 միլիարդ դոլար։ Ռազմական գործողությունները շարունակված են նաև Լիբանանի եւ Իրաքի մեջ։ Իսրայելյան հարվածներով Լիբանանի մեջ զոհված է առնվազն 687 մարդ, որոնց մեջ 98 երեխա, իսկ մոտ 700,000 մարդ ստիպված է լքել իր տունը։ Միջին Արևելքի մեջ շարունակվող պատերազմը ծանր հետևանքներ կունենա ոչ միայն մարդոց կյանքին, այլ նաև մշակութային ժառանգության վրա։ Իրանի տարբեր քաղաքներու օդային հարվածներով վնասված են շարք պատմական հուշարձաններ, ներառյալ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկի կառույցներ։ Վնասված են Տեհրանի պատմական Կոլեստանի բալադը, Մեծ բազարը, նախկին Սենատի եւ հին ոստիկանության շենքերը։ Մարտ 1-ին բայթունները գոտրած են բադուհանները եւ վնասած ներսի հայելազարդ զարդարանքը, սակայն թանգարանային առարկաները պաշտպանված են։ Քանի օր յետ վնասներ արձանագրված են Իսֆահան քաղաքին մեջ, ներառյալ Չեհեն Սոթուն եւ Ալի Քափու բալատները։ Լուսանկարներուն մեջ կերևին գոտրված բադուհաններ, ճակած պատեր եւ փլած զարդարանքներ։
Մասնակիցները շեշտելով գսեն, որ մշակութային ժառանգության պաշտպանությունը միջազգային իրավունքի կարևոր պահանջ է։ Ընկերային ցանցերու մեջ քննարկումները կշարունակվին։ Ոմանք պաշտպանությունը առաջնային համարելով, իսկ ուրիշներ նշելով, թե պատերազմին ընթացքին ամենամեծ կորուստը մարդկային կյանքերն են։ Միջին Արևելքի մեջ շարունակվող պատերազմին ընթացքին հայտնվեցավ նոր ռազմական միջոց։ Իսրայելի բանակը Իրանի տարածքին սկսած է օգտագործել արհեստական բանականությամբ ղեկավարվող մեծ անօդաչու սարքերու խումբեր, որոնք կթիրախավորեն Իրանի անվտանգության ուժերը։ Վերջին հարձակումներուն ընթացքին անօդաչուները ճշգրիտ հարվածներ հասուցած են Թեհրանի բացիչ աշխարհազորայիններու անցագետերուն։ Նոր համագարկը կգործե մայրական հարթակ սկզբունքով։ Օդային սարքը գրողն է եւ միաժամանակ կարձակե փոքր հարձակողական անօդաչուներ համալրված արհեստական բանականությամբ, տեսահսկմամբ եւ մեծ տվյալներու բահոցով, ինչը թույլ կտա թիրախավորել մարդիկ կամ առարկաներ։ Տեխնոլոգիան կրնա նաև օգտագործել դեմքերու ճանաչման համագարկ, ինչը հնարավորություն կտա իրականացնել շատ ճշգրիտ հարվածներ։ Մասնակիցներու խոսքով այս ցևը թույլ կտա լայնածավալ հետախուզություն եւ արագ հարձակումներ նվազագույն ժամանակի ընթացքին։ Անօդաչու սարքերու գործողություններուն կաջակցին նաև տարբեր օդային հարթակներ, ռազմական փոխադրական օդանավեր, մեծ անօդաչու թռչող սարքեր եւ գործանիչներ, որոնք կրնան օդին մեջ արձակել փոքր անօդաչու սարքեր հարձակման, հետախուզության կամ էլեկտրոնային պայքարի նպատակներով։ Ռազմական վերլուծաբանները կնշեն, որ այս տեխնոլոգիան կրնա փոխել պատերազմի բնույթը տարածաշրջանին մեջ, դարձնելով զայն ավելի տեխնոլոգիական եւ դժվար կանխատեսելի։ Միջին Արևելքի մեջ շարունակվող պատերազմի պայմաններուն մեջ Իրան կշարունակե նավթ արտահանել հիմնական դեպի Չինաստան հակառակ Հորմուզի նեղուցին մեջ ստեղծված լարված իրավիճակին։ Տվյալներու համաձայն մարտ ամսուն Իրանը օրական կլիցքավորե մոտ 1.5 միլիոն բարել նավթ, որը մեջ շուրջ 1.25 միլիոն բարելը կհասնի Չինաստան։ Միևնույն ժամանակ Հորմուզի նեղուցը փաստացի վերածված է ռազմական կոդիի։ Պատերազմի սկիզբեն ի վեր այստեղ եւ Բարսի ծոցի մեջ արձանագրված է առնվազն 16 հարձակում արևդրական նավերու վրա, ինչ որ լուրջ անհանգստություն ստեղծած է համաշխարհային ուժանյութային շուկաներուն մեջ։ Ստեղծված իրավիճակը ստիպած է միջազգային կառույցները արտակարգ քայլերու դիմել։ Միջազգային ուժանյութային գործակալությունը հայտարարած է 400 միլիոն բարել նավթի ռազմավարական բաշարներու բացողման մասին, որ գազམ་ագերբության պատմության մեջ ամենախոշոր նման քայլն է։ Այս միջոցի նպատակը շուկաները գայունացնելն է այն բանեն յետ, երբ պատերազմի հետևանքով նավթի մատակարարումները գդրուկ նվազած են։ Հակառակ այս միջոցներուն նավթի գիները կշարունակեն մնալ անկայուն եւ որոշ ժամանակահատվածներու ընթացքին գերազանցած են $100 մեկ բարելի դիմաց։ Վերլուծաբաններու կարծիքով հիմնական խնդիրը միայն նավթի քանակը չէ, այլ նաեւ անոր ապահով փոխադրության դժվարությունը ռազմականացված ծովային ուղիներով։ Եվրոպայի մեջ գազի գիները բարձրացած են այն մտաբախության պատճառով, որ Բարսի ծոցի մեջ նավերու վրա հարձակումները կրնան խափանել հեղուկացված բնական գազի մատակարարումները։ Փորձագետները կնշեն, թե ստեղծված է հակասական իրավիճակը։ Իրանը չի կրնար ամբողջովին փակել համաշխարհային նավթի հոսքերը առանց վնասելու սեփական տնտեսությունը, սակայն կկարողանա Հորմուզի նեղուցը դարձնել այնքան վտանգավոր, որ ան հասնի համաշխարհային շուկաներուն եւ միջազգային քաղաքականության վրա։ Լոբին հայկական խոհանոցին մեջ ոչ պակաս տարածված է, քան միսը, ոչ միայն իր համային հատկություններուն եւ սննդարար ըլլալուն, այլ նաեւ չափազանց օգտակար ըլլալուն շնորհիվ։ Այդ պատճառով այլ հայերը լոբիին առանձնահատուկ տեղ կտան իրենց խոհանոցին մեջ։ Պատրաստման եղանակին ծանոթանալու համար կխնդրենք այցելել մեր պաշտոնական կայք։ Հարգելի հայրենագիտներ, այսօրվան համար այսքան էինք նախատեսած։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Լավ մնացեք։